Adobe XD-ի հուլիսյան թարմացան տարբերակում ավելացվել են պարագրաֆի հետ աշխատելու նոր հնարավորություններ։ Եթե մենք այժմ Adobe XD-ում ունենք տեքստ, որը ընդգրկված է տեքստարայում, ապա մենք այստեղից կարող ենք փոփոխել տառատեսակների հեռավորությունը, այսինքն չերեկտորների հեռավորությունը, դուք տեսնում եք ինչպես է փոխվում։ Կարող ենք փոխել line spacing-ը, որը հնարավորություն է տալիս մեծացնել տողերի միջև եղած այս հեռավորությունը, եւ կարող ենք փոխել հեռավորությունը պարագրաֆների մեջ։ Այսինքն դուք տեսնում եք այժմ ինչպես են փոխվում այս պարագրաֆների մեջի եղած հեռավորությունները։ Այս նոր կարգավորումները մեզ ավելի շատ հնարավորություն են տալիս կառավարել տեքստով եւ փոփոխել պարագրաֆի հատկությունները։